Երանիթե խոսք Ղազարյան Պետրո Երանիթե կյանքը խաղաղ աշխարհում հաշտություն լինել Երանիթե սուտի տեղը ազնիվ ճշմարտություն լինել Երանիթե ամեն մարդ իր իրավունքի տերը լիներ, անհույս և մենակ մարդկանց, հույս, հավատք և սերը լիներ. Երանիթե քաղցածներին գոնե հաց ու պանիր լիներ, հարուստ ու աղքատ չլիներ, կյանքը միակշիր լիներ. Երանիթե խերջ որբերին հարազատ ընտանիք լիներ, անարդար այս աշխարի մեջ արդարությունը կարիք լիներ. Երանիթե սխալները փոխարինելու առիթ լիներ, անճար ու անտուն մարդկանց գոնե փոքրիկ խրճիթ լիներ. Երանիթե հիվաններին հրաշք բժշկություն լիներ, զավակ կորցրած ծնողներին աստծուց խաղաղություն լիներ. Երանիթե ինչ որ լիներ, բարին լիներ, ով որ հենց ինչ փափագում էր, կյանքի ճանապարհին լիներ. Երանիթե Թումանյանի մեր Գիգորին վարպետի տեղ աղբեր լիներ, մեր Շիրազին ոչ երազում, այլ իրականում մի մեր լիներ. Երանիթե անմահացած Աբովյանին Հայաստանում Շիրիմ լիներ, երկի վարպետ Սայատնովին Աննան հավատարիմ լիներ. Երանիթե Մասի Սարը Փշալարից այս կող լիներ, Անի Վանքի Սուրբ Տաճարում Տեր Ողորմյա երգող լիներ. Երանիթե Հայաստանը ոչ միայն քարով, այլ գազով ու նավտով լիներ, մեր երկրի սահմանները այս ծովից մինչև այն ծով լիներ. Երանիթե երանելին այսօր իրականում լիներ, ով որ իր տնից հեռու է, այսօր իր տնում լիներ. Երանի, թե որ լիներ, Love getting it.